319 000 դրամ հատուկ գին նշված կացայի համար և անակնկալ նվերներ Baxter-ի կողմից։ Առաջին եթերում դուք դիտում եք գլխավոր թեման, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Առաջին լրատվականի տեղեկություններով Արցախում այսօր անվտանգության խորհրդի նիստ է գումարվելու, քննարկելու են ներքին և արտաքին մարտահրավերները։ Իսկ երեք Արցախի ազգային ժողովի ամենամեծ ազատ հայրենիք խմբակցությունը հայտարարություններ տարածել նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի օրերս տարածած տեսաուղերձում հնչեցրած պնդումների վերաբերյալ, նշել, թե պետականության դեմ ցանկացած քայլ դատապարտելի և անընդունելի է։ Արցախի շխող ուժը Ռուբեն Վարդանյանին մեղադրել է հասարակության համար ականջահաճով, բայց իրականում պոպուլիստական պետական ինստիտուտները ուղիղ թիրախավորող կոչեր ու ուղերձներ տարածելու մեջ։ Որևէ պետական պաշտոն չզբաղեցնող, ժողովրդի վստահության քվեն չստացած, որևէ քաղաքական թևի ներկայացուցիչ չհանդիսացող հասարակական գործիչ պարոն Վարդանյանի ներկայացմամբ Արցախի նախագահը խոստացել է հրաժարական տալ, բայց չի կատարել այն։ Թե ինչ քաղաքական հետևանքներ և ինչպիսի զարգացումներ պիտի լինեն այդ հրաժարականից հետո և ինչպես կթիրախավորվի պետականությունը նման պայմաններում, հասկանալի է ու պարզ բոլորի համար։ Հասկանալի են առանձին խմբերի նեղ խմբային շահեր սպասարկող անհատների պատկերացումներն իշխանության, լիազորությունների և պետության մասին։ Նրանք չէ, որ պիտի որոշեն, թե երբ և ինչպես պետք է հրաժարական տա Արցախի նախագահը և ով պիտի զբաղեցնի նախագահի թափուր մնացած պաշտոնը։ Արցախի Հանրապետության նախագահին ընտրել է ժողովուրդը, ով Արայիկ Հարությունյանին տվել է իր վստահության քվեն ու հաստատել քաղաքական որոշումներ կայացնելու նրա լիազորությունները։ Ժողովուրդն է իշխանության աղբյուրը և միայն ժողովրդի պահանջով կամ համաձայնությամբ են ձևավորվում կամ հեռանում իշխանությունից քաղաքական գործիչներն ու ուժերը, ասվում է հայտարարությունում։ Նշվում է, որ նեղ խմբային շահը այս պահին առաջ տանել է չի բխում Արցախի շահերից և հետևաբար ենթակա է դատապարտման ու կանխարգելիչ գործողություններին։ Նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը շաբաթ Հակոբավանքից տեսաուղերձ էր տարածել, հայտարարել, իբր նախագահ Արայիկ Հարությունյանն իրեն ու 7 այլ նախկին ու ներկա պաշտոնյաների խոստացել հրաժարական ներկայացնել, բայց հետո դրժել է խոստումը։ Որ ցավոք սրտի դուք չկարողացաք դառնաք ոչ առաջնորդ, ոչ գլխավոր համատար։ Եվ դա գալիս է ձեր պայլաձևից։ Գիտեք, շատ վաղուց մի հատ շատ հայտնի մարդ ասել է, դուք կարաք, խապեք հասարակության մի մասը անվերջ, դուք կարաք, խապեք ամբողջ հասարակությունը միաժամանակ, բայց դուք չեք կարաք, խապեք հասարակությունը անվերջ։ Գիտեք, ես այն մարդկանցից եմ, որ միշտ սովոր եմ, ինչ-որ ես ասում մարդու մեջ կետևից, պատրաստել եմ ասեմ երեսին։ Երեք հետաքրքիր է ինձ լսել Արայիկ Հարությունյան, որ դուք մտածում եք Միքայել Բադալյանին ես ինչ-որ ինֆորմացիա տվեմ։ Ոչ ճանաչում եմ Միքայել Բադալյանին, ոչ ուզում խոսամ նրա մասին։ Ինչ որ ես կուզենամ ասեմ ձեզ, ես կարամ ասեմ ձեզ երեսին, և ասել եմ շատ անգամ, և ասել եմ այսենց։ Ես վստահ եմ, որ մենք ունենք իրավիճակ, որում մենք մենակ ուժեղանալու ենք։ Ես իրավիճակում մենք ավելավ ենք հասկանալու արժեքը խոսքի, հավատքի, իրեն նկատմամբ հավատքի դեպի հայրենիք։ Եվ ես վստահ եմ, որ այն բարերը, որ ձեր համար ոչ մի բան չի ներկայացնում, որտև դուք հավատում եք մենակ, որ փողով պաշտոնով կարելի է ամեն ինչը իշխել, դուք սխալում եք, Արայիկ։ Դուք սխալվում եք, որ դարձել եք խոսքը ոչ մի բան։ Շաբաթվա սկզբում դուք ասում եք, որ հրաժարական եք տալու ու ձեզ պետք չի համոզել, որտև դուք արդեն որոշումը կայացրել եք։ Դա առաջին անգամ չէ, և 8% որ ներկա էին այդ հանդիպան, մի մասը արդեն չէր հավատում ձեր խոսքին։ Մի մասը ասում եք, կարող է այս անգամ իսկապես ինքը ճիշտ է ասում։ Եվ դա ցավալի է, որ առաջին մարդու խոսքը արդեն չունի հավատ։ Ըստ Վարդանյանի, Արցախի նախագահը հանդիպել է 8 անձանց հետ, ըստ մամուլում տարածված տեղեկությունների, Հարությունյանը հանդիպել է նախկին նախագահներ Բակո Սահակյանի և Արկադի Ղուկասյանի, Ռուբեն Վարդանյանի, ազգային ժողովի նախագահ Դավիթ Իշխանյանի, նախկին նախագահ Արթուր Թովմասյանի և 3 փոքրաթիվ Ռուբեն Վարդանյանի հետ օրերս հուշագիր ստորագրած խմբակցությունների
առաջնորդների հետ։ Հանդիպմանը չի մասնակցել Արցախի երկրորդ ամենամեծ քաղաքական ուժի ղեկավարը, պաշտպանության նախկին նախարար Սամվել Բաբայանը։ Այդ հանդիպմանն էլ իբր Արայիկ Հարությունյանն ասել է հրաժարական տալու մտադրության մասին։ Այս տեղեկությունները սոցցանցերում տարածվել էին Կրեմլի հետ սերտ կապեր ունեցող բազմիցս ապա տեղեկատվություն տարածած ԱԲԿ-ի մասին կեղծ ազանգի գործով մեղադրյալ Միկա Բադալյանի կողմից։ 44-օրյա պատերազմից հետո Արցախում բազմիցս ներքին խմորումներ են եղել։ Ռուսաստանի հրահանգով եւ Հայաստանի նախկին իշխանությունների ուղղությամբ մի խումբ շրջանակներ փորձել են ամեն ինչ անել Արցախում իշխանապողություն իրականացնելու։ Իսկ այժմ, երբ խորհրդարանի ամենափոքր ուժերից մեկի Հոյիդայի падգամավորին ազգային ժողովի նախագահ են ընտրել, Արցախում իշխանազարդման սցենարը գործարկվել է։ Դեր Գառնանը, Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն ազգային ժողովի կանոնակարգ օրենքի փոփոխություն նախաձեռնեց, ըստ որի ռազմական դրության պայմաններում նախագահ կարող է ընտրել նաև խորհրդարանը։ Առաջին ընթերցումից հետո հունիսի վերջին խորհրդարանում հայտարարեցին, թե Գերագույն դատարանը սահմանադրությանը համապատասխանող է ճանաչել օրինագիծը։ Որևէ հիմնավորում եւ իրավական փաստակ Գերագույն դատարանն այդպես էլ չի ներկայացրել։ Հուլիսի 14-ին Արցախի նախագահ Հարությունյանը վավերացրեց փոփոխությունը եւ այն մտավ ուժի մեջ։ Համաձայն այդ փոփոխության, ռազմական դրության ժամանակ ազգային ժողովը նախագահ է ընտրում, մինչև գործող նախագահի լիազորությունների ավարտը նախագահի պաշտոնը թափուր մնալու դեպքում ոչ շուտ քան 7, ոչ ուշ քան 10 օր հետո։ Ազգային ժողովը խմբակցությունների առաջարկությամբ ընտրում է նախագահ, որը պաշտոնավարում է մինչև գործող նախագահի լիազորությունների ժամկետի ավարտը։ Սա նշանակում է, որ եթե օրինակ գործող նախագահ Հարությունյանը հրաժարական տա, ազգային ժողովի կողմից ընտրված նախագահը կպաշտոնա վարի մինչև 2025 թվականը։ Հարությունյանը ընտրվել է 2020 թվականի մայիսին 5 տարի ժամկետով։ Արցախի ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախկին նախագահ Վահրամ Աթանասյանի գնահատմամբ Արցախում պարզվում է նախագահի ընտրության հարցը թողնվել է կանոնակարգ օրենքին։ Եվ ռազմական դրության պայմաններում նախագահի հրաժարականի դեպքում խորհրդարանը լիազորությունների մինչև 2025 թվականի ժամկետով կարող է նախագահ ընտրել։ Այսինքն 17 падգամավորի տրվել է 120,000 մարդու ճակատագիր որոշելու իրավունք։ Եվ դա այն դեպքում, որ եթե այսօր անաչառ սոցհարցում անցկացվի, ոչ մի խելամիտ արցախցի, նույնիսկ մեկ падգամավորի հանդեպ վստահություն չի արտահայտի։ Օգոստոսի 6-ին Ռուբեն Վարդանյանի գլխավորած Արցախի անվտանգության եւ զարգացման ճակատը հուշագիր ստորագրեց խորհրդարանի փոքր 3 քաղաքական ուժերի՝ Արցախի ժողովրդավարական, արդարություն կուսակցությունների եւ հայ հեղափոխական դաշնակցության հետ։ Այդ 3 ուժերը միասին 7 падգամավոր ունեն, իսկ երկրորդ քաղաքական ուժը՝ միասնական հայրենիքը, 9 падգամավոր։ Ազատ հայրենիքի խմբակցությունն ամենամեծն է 16 падգամավորով։ Մինչև այդ հրաժարական էր տվել ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը, որը հուլիսի 21-ին իր պաշտոնական խոսքում լեզվի սայթակում էր արել։ Ադրբեջանը բազմազգերկիր է, հազարամյակներ շարունակ մեկ ապրել ենք կողք կողքի։ Այսօր էլ պատրաստ ենք մեր հարևանների հետ ապրել հավասարը հավասարի սկզբունքով։ Այդ դեպքում պատրաստ ենք տանկը փոխարինել տրակտորով, Իգնացիկը բահով։ Թեև Արթուր Թովմասյանը պարզաբանել էր, որ խոսքն Ադրբեջանում ապրող հին ժողովուրդների, այլ ոչ ադրբեջանցիների մասին է, նա օրեր անց ճնշման տակ ստիպված եղավ հրաժարական ներկայացնել։ Հուշագրի ստորագրման հաջորդ օրն իսկ Հոյիդայից падգամավոր Դավիթ Իշխանյանն ընտրվեց ազգային ժողովի նախագահի պաշտոնում։ Իշխանյանն դեպի շարս այլ հանդիպումների օրեր առաջ հանդիպել է իր համագյուղացում պաշտպանության բանակի հրամանատար Կամո Վարդանյանին։ Ազգային ժողովի կայքում հանդիպման վերաբերյալ պաշտոնական հաղորդագրություն է տարածվել, ինչը ըստ Արցախյան իրականությանը քաջածանոտ անձանց աննախադեպ բան է։ Արայիկ Հարությունյանի ենթադրյալ հրաժարականի մասին լուրից հետո անցած շորեքշաբթի միջադեպ է եղել խորհրդարանում աշխարազորը Կարեն Մաթևոսյանի գլխավորությամբ մտել էր խորհրդարան հանդիպում պահանջել Դավիթ Իշխանյանի հետ։ Երեկել Կարեն Մաթևոսյանը տեսաուղերձ է տարածել, նշելով, որ արցախցիներին իրենց գործունեությամբ մահացու վտանգի առջև կանգնեցրած բոլոր քաղաքական գործիչները պատասխան են տալու ժողովրդի առաջ։ Ближайшее время президент Арцаха пригласит всех общественно-политических деятелей к себе для обсуждения сложившейся
критической обстановке, объединение с целью объединения всех сил и принятие решения о дальнейшей судьбе нашего народа. Я прошу наш народ быть бдительным, не допустить очередной театральной постановки. И по первому призыву всех тех, кому не безразлична судьба наших детей, прибыть на площадь и потребовать в случае необъединения данных сил и непринятия решения объяснения у всех тех, кто за это ответственен. А именно, бывшие президенты, генералы, общественные и политические деятели. Արցախի ընդդիմադիր միասնական հայրենի խմբակցությունը, դավադիրների այս խմբի հետ չէ, խմբակցության ղեկավար Մարսել Պետրոսյանը պնդում է, թե նախագահի հրաժարականի պահանջ չկա, այդ միտքը միտումնավոր է շրջանառվում հերուն գնացող նպատակներով. Քաղաքական ուժերի լռության կամ կծկտուր ակնարկների ֆոնին Արցախի նախագահին կից հակաճգնաժամային խորհրդի ղեկավար Տիգրան Պետրոսյանն էլ կրկին պնդել է, թե օրեր առաջ իր կողմից հրապարակված փաստաթուղթը, որ վերագրվում է Ռուսաստանի արտգործնախարարին, իրական է և պաշտոնապես դրվել է բանակցությունների սեղանին։ Նախագիծը վերնագրված է Ադրբեջանի ԽՍՀՄ նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի հայ բնակչության անվտանգության ու իրավունքների մասին Ադրբեջանի Հանրապետության օրենսդրության համապատասխան։ Մի քանի էջանոց փաստաթղթում փաստացի նշվում է, որ արցախցիները որևէ իրավունք և կարգավիճակ չեն ունենալու Ադրբեջանի կազմում։ Որն է պատճառը, որ Ռուսաստանն իր տեղական կատարածուների ձեռքով փորձում է խարխլել Արցախի պետական ինստիտուտը, վտանգել արցախցիների կյանքն ու անվտանգությունը։ Պատճառն այն է, որ Արցախի իշխանությունները համաձայնվել էին հանդիպել Բաքվի ներկայացուցիչների հետ միայն միջազգային մեխանիզմների մասնակցությամբ։ Հիշեցնենք, Սոֆիայում և Բրատիսլավայում Միացյալ Նահանգների նախաձեռնած հանդիպումները ձախողվել էին հենց Ռուսաստանի ձեռամբ։ Արցախի նախագահը նաև հայտարարել էր, թե Քաշաթաղի 3 գյուղերն Ադրբեջանին են հանձնվել Ռուսաստանի խաղաղապահների պարտադրանքով։ Ի պատասխան Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան նյարդային էր արձագանքել, հայտարարել, թե ծանոթ չէ այդ հայտարարություններին, ինչպես և հիշատակված պաշտոնյաներին։ Я не могу, не знакома с этими заявлениями, о которых вы говорили, как равно и с упомянутыми вами должностями, тоже не знакома. Поэтому комментировать их даже не буду. Իդեպ Բերձորը, Սուսը, Աղավնոն հանձնվել են, երբ Արցախի կողմից բանակցող անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Վիտալի Բալասանյանն էր։ Այսօր նրա կուսակցությունը Ռուբեն Վարդանյանի թիվ 1 աճակիցներից է։ Գլխավոր խնդիրը սակայն Աղդամի ճանապարհի հարցն է, որտեղ Ռուսաստանը չի կարողանում ներել Արցախի գործող նախագահին։ Կրեմլի հետ կապված Կոմերսանտ Պարբերականն օգոստոսի 11-ին հայտնել էր, թե Ռուսաստանը առաջարկել էր բացել Աղդամի և Լաչինի ճանապարհները, որին սկզբում համաձայն էին ադրբեջանական և իբր Ղարաբաղյան կողմերը։ Տարածաշրջանային իրավիճակին ծանոթ պաշտոնյայի խոսքով Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն առաջարկել էր սկզբում բացել Աղդամի ճանապարհը, այնտեղով կարմիր խաչի մեքենաները Լեռնային Ղարաբաղ կմատակարարեին, ինչ անդրաժեշտ է, իսկ մեկ օր անց ըստ Մոսկվայի առաջարկի կբացվեր Լաչինի ճանապարհը։ Ըստ աղբյուրի Ղարաբաղի հայերը պայման են դրել, որ Լաչինը բացվի ոչ թե մեկ օր հետո, այլ միաժամանակ, իսկ հետո պահանջել են, որ Աղդամով ադրբեջանական ապրանքներ չմատակարարվեն։ Հետո տեղի ունեցավ Վագիվ Խաչատրյանի հետ կապված սկանդալը և փողզիչումը չկայացավ։ Զարմանալիորեն բավական կոշտ և հարցակ հայտարարությամբ ռուսական և ադրբեջանական կողմերին պատասխանել էր Արցախի արտգործնախարարությունը, նշել, թե Երակողմ հայտարարության 6-րդ կետը հստակ նախատեսում է Լաչինի միջանցքի գործունեության պարամետրերն ու կանոնակարգը, այնպես էլ միջազգային հումանիտար իրավունքի սկզբունքների վրա։ Այս համատեքստում ցանկացած նախաձեռնություն, որը Լաչինի միջանցքի օգտագործումը այն էլ ծայրաստիճան սահմանափակ ռեժիմով կապում է այլ հարցերի և այլընտրանքային երթուղիների հետ, այդ թվում նաև
Ադամով իրականում հանդիսանում է Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի վերաբերյալ իր միջազգային պարտավորությունների խախտում նորինականացնելու եւ այդ երկրի նախագահի կողմից ստորագրված 2020 թվականի նոեմբերի 9-ի երակողմ հայտարարությունը վերանայելու փորձ։ Ադրբեջանի կողմից համառորեն առաջարկվող նման մոտեցումը կանխամտածված կերպով խախտում է Արցախի ժողովրդի իրավունքներն ու նվաստացնում արժանապատվությունը, ինչպես նաեւ հակասում է միջազգային հումանիտար իրավունքի եւ մարդու իրավունքների միջազգային իրավունքի նորմերին, ասվում էր հայտարարությունում։ Իդեպ Արցախի իշխանություններն այս ընթացքում մի շարք ռևերանսներ են արել Ռուսաստանին փորձելով մեղմել Կրեմլի զայրույթը։ Հուլիսի 21-ին օրինակ իշխող ազատ հայրենիքից պատգամավոր Նելա Գրիգորյանն այնպիսի կոշտ եւ վիրավորական ելույթ էր ունեցել, որ անգամ Արցախի ընդդիմադիրներն այդպես չեն արտահայտվում։ Կրկեսային բեմադրություններն Աստծո դատաստանին են արժանանալու, իսկ անձամ դուք էլ հուսով եմ սուամահ եք լինելու այն ձեր ամուսնու գրկում։ Վերջում կոչ Նիկոլին, դու մնացիր ու մնալու ես մեր ազգի պատմության մեծագույն դավաճանը, դու հերոսացի մար դատող իշխանություն ես, այնիսկ դու արել եւ անում ես, չի կարող ներվել, դու պետական հանցագործ ես, դու պիտի ծմա բանտարկվես ու ապրելու իրավունք չունես, հեռացիր ինչքան կարող ես շուտ։ Թիրախսակայն Արցախը չէ, որ Արցախից կարողանան կանխել իշխանազավթման ծրագիրը։ Արցախը միջոց է Հայաստանում խժդժություններ հրահարելու, իշխանափոխություն իրականացնելու, Ռուսաստանին հավատարիմ մարդկանց իշխանության բերելու, վերջնարդյունքում Հայաստանի ինքնիշխանությունը ոչնչացնելու։ Ուստի եւ այդ շրջանակները միայն Արցախով չեն բավարարվում։ Երևանի ավականու ընտրություններում Ռուբեն Վարդանյանը հայտարարել է ապրելու երկիր կուսակցության աջակցելու մասին։ Արցախի նախագահն այսօր մեծ հանդիպում է ունենալու, իսկ աշխարազորը հայտարարել է, թե դրա արդյունքներին կսպասի Ստեփանակերտի վերածննդի հրապարակում։ Եվ այս պահին տեսակապով զրուցելու եմ Արցախի ազգային ժողովի պատգամավոր Արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի անդամ Արամայիս Աղաբեկյանի հետ։ Պարոն Աղաբեկյան, սիրով ողջունում եմ ձեզ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Բարև ձեզ։ Արցախի համար ճակատագրական այս փուլում ներքին խմորումների իշխանափոխության փորձերի ենք ականատես լինում։ Ինչ է կատարվում Արցախում, կարծես խաղաքարտեր են բացվում, յուրատեսակ լյուստրացիա է տեղի ունենում, համեցեք։ Բոլորը երևի տեսել են Ռուբեն Վարդանյանի ուղերձը Հակոբ Ավանկից։ Այդ ուղերձից հետո նաև երեք Արցախի Հանրապետության ազգային ժողովի ամենամեծ խմբակցությունը Ազատ Հայրենիք ԿՄԴ-ն հայտարարություն է տվել եւ որոշակի քաղաքական որակումներ է տվել այդ ոչ միայն այդ ուղերձին, այլև մնացած բոլոր այնպիսի քաղաքական հայտարարություններին, որոնք որ կարող են վնասել մեր պետականությանը, որևէ առանձին խումբ, կլինեն դա, չգիտեմ, ներկայացրած 8 հոգին կամ այլ ֆորմատ, չեն կարող որոշել Արցախի Հանրապետության նախագահի գնալը կամ չգնալը։ Արցախի Հանրապետության նախագահը ընտրվել է ժողովրդի կողմից, ժողովուրդն է տվել իր քվեն եւ միմիայն ժողովուրդը կարող է ինչ-որ մեկին իշխանություն տալ եւ իշխանությունից զրկել։ Ներքաղաքական խմորումները հանրային առանձին հասարակական գործիչների ցանկությունները հանրային լայն աջակցություն չեն վայելում եւ դրա ականատեսը շուտով դուք կլինեք։ Որևէ այսպես ներքաղաքական բախում չեմ սպասում, կարծում եմ, որ ամեն ինչ կդասավորվի այնպես, ինչպես որ մեր պետականության եւ պետության համար այս պահին ձեռնտու է։ Ադրբեջանական Telegram-յան ալիքները, տեղեկատվական աղբյուրները բավականին մեծ ուրախությամբ էին այս ամենը ի սկզբանե տիրաժավորում եւ սպասում էին, որ ինչ որ ներքաղաքական բախում պետք է լինի, բայց այդ ներքաղաքական բախումը, ինչպես տեսանք, տեղի չունեցավ եւ տեղի չի ունենալու։ Ում եւ ինչպես է խանգարում Արայիկ Հարությունյանը, արդյոք գլխավոր խնդիրը Աղդամի ճանապարհի հարցն է, որտեղ Ռուսաստանը չի կարողանում ներել Արցախի գործող նախագահին։ Չեմ կարծում, թե Ռուսաստանը կարողանում է ներել, չի կարողանում, այսպեսի խոսույթ տեղին չէ։ Ոչ միայն Աղդամի ճանապարհի խնդիր չի, կա իշխանության պատասխանատվության աստիճան, ցանկացած որոշում, այնպիսի որոշումներ, որոնք որ կան գործիչներ, որոնք ետնաբեմում են, թաքնված են եւ իրենք փորձում են իրենց տեսակետները կամքը ներկայացնել որպես հանրային լայն շրջանակների տեսակետ,
Եվ այդպես էլ փորձում են նաև Արցախի Հանրապետության իշխանությունների եւ նախագահին այդպիսի որոշակի քաղաքական ուղերձներ հղել այդ ամենը ներկայացնելով որպես հանրային լայն շրջանագների պատկերացումներ։ Բայց դա իրականում այդպես չէ, Արայք Հարությունյանը նույնիսկ այս ծանր իրավիճակում վայելում է ժողովրդի բացարձակ մեծամասնության հարգանքն ու քվեն, եւ վստահ եմ, որ հենց ինքն է, որ այդ քաղաքական որոշում ներկայացնելու ընթացքում ունի միմիայն ինքը ունի այդ լեգիտիմությունը։ Իհարկե ազգային ժողովի մեծամասնության հետ համատեղ, որտեղ քաղաքական պատասխանատվություն կրում է եւ Արցախի Հանրապետության նախագահը եւ ազգային ժողովում ներկայացված քաղաքական մեծամասնությունը։ Արդյոք Ռուբեն Վարդանյանը եւ նրան կիցա շրջանակները փորձում են Արայք Հարությունյանին փոխարինել ազգային ժողովի նախագահ Դավիթ Իշխանյանով։ Ես այդպիսի տեղեկություն չունեմ, թե ինչ են իրենք փորձում, կա գոյություն ունեցող օրենսդրական շրջանակներ եւ գոյություն ունի Արցախի Հանրապետության սահմանադրություն, իրենք ինչ էլ ցանկանան, ինչ էլ փորձեն, այդ ամեն ինչը պետք է իրավական տեսք ունենա եւ մնացած ոչ ազգային ժողովում ունեն մեծամասնություն եւ ոչ էլ հանրային այնպիսի լայն շրջանակների համախմբում ունեն իրեն շուրջ, որպեսզի կարողանան այդպիսի քայլերի գնալ։ Դուք կարծես վստահաբար ասացիք, որ այս իրավիճակը առաջիկա օրերին կհանգուցալուծվի, վստահությունը որտեղից ձեզ։ Հանգուցալուծելու խնդիր չի, ես գիտեմ, թե տեղում ով ինչքան հանրային եւ հասարակական աջակցություն ունի։ Դրանից ելնելով չկան այնպիսի լուրջ լրջագույն ռեսուրսներ, որոնք կարող են բերել լրջագույն քաղաքական բախման, այսինքն թվաբանորեն դա անհնար։ Մնացած առումներով իհարկե կարող է որ ինչ-որ ուժերի եւ կողմերի ոչ այդպիսի ցանկություն լինի, բայց ցանկությունն ու իրականացման հնարավորությունները դրանք տարբեր բաներ են։ Նույն Ռուբեն Վարդանյանը փետրվարին ասում է, ովքեր չեն կանգնում նախագահ Արայք Հարությունյանի կողքին, պետք է հեռանան Արցախից։ Հիմա այլ բան է ասում։ Տպավորություն է, որ Արայք Հարությունյանը փետրվար ամսին նաև համաձայն էր որոշ տեսակետների հետ, որոնք առաջ է մղում Ռուբեն Վարդանյանը, հիմա այդ տեսակետները կարծես թե փոխվել են։ Այսինքն Արայք Հարությունյանը շատ հարցերում դեմ է հանդես գալիս ռուսական կողմի առաջարկներին կամ պահանջներին, ինչը քիմքիմ վայել չէ Ռուբեն Վարդանյանի եւ նրանքի շրջանակների։ Բոլոր այն կողմերի առաջարկներին, որոնք որ չեն բխում Արցախի Հանրապետության պետական շահերից, Արցախի Հանրապետության նախագահը ժամանակին բոլոր առաջարկություններին մերժում է տվել, առանց տարբերության, թե որ աշխարհակահաղաղական կենտրոնն է այդ առաջարկները ներկայացրել։ Ռուբեն Վարդանյանի պարագայում Ռուբեն Վարդանյանը նույնիսկ միջև այս պահը որևէ քաղաքական հայտ էլ չի ներկայացրել, չգիտեմ, քաղաքական ինչ-որ թեմ ղեկավարելու կամ X պատասխանատվություն իր վրա վերցնելու ցանկություն էլ չի հայտնել։ Դրա համար նույն հարցության վրա դնել Ռուբեն Վարդանյանին եւ Արայք Հարությունյանին կարծում եմ ճիշտ չի։ Ռուբեն Վարդանյանը հասարակական գործիչ է, ով իր կարծիքը, տեսակետը կարող է արտահայտել եւ ինքը իր տեսակետը արտահայտել է։ Մնացածը արդեն ընթացքը ցույց կտա, թե ով ինչի է ընդունակ եւ ինչպես է շարժվելու։ Այն, որ Արցախի Հանրապետության նախագահը առաջնորդվում է միմիայն Արցախի ժողովրդի շահով եւ որևէ առանձին խմբի կամ որ փորձում է ծառայել ինչ-որ աշխարհակահաղաղական կենտրոնի կամ փորձում է ծառայել նեղ շրջանակների, կարծիքը կարծում եմ այստեղ չի կարող պետական կարծիք լինել։ Ինչ վերաբերում է Ռուբեն Վարդանյանի տարբեր տեսակետներ հնչեցնելուն Արայք Հարությունյանի շուրջ, ինքը այդ տեսակետները ոչ միայն այդ ձեր նշած ժամանակահատվածում է հնչեցրել, միշտ էլ այդ նույնիսկ երբ որ ընտրություններ էին, ընտրությունների նախաշեմին քարոզարշավի ընթացքում ինքը նույնպես իր աջակցությունը հայտնել Արայք Հարությունյանին։ Հա հիմա ինչու է այդպես տեսակետը կարդինալ փոխել, կարծում եմ, որ ավելի լավ է այդ հարցադրումները իրեն տակ։ Շնորհակալ եմ մեկնաբանությունների համար։ Արգելեր ուսադիտողներ, զրուցում էի Արցախի ազգային ժողովի պատգամավոր Արտակին հարաբերությունների մշտական հանձնաժողովի անդամ Արամայիս Աղաբեկյանի հետ։ Դուք դիտում եք գլխավոր թեման, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեզ առայժմ։